Aleluia, Parker în sus. Իրականում միայն դու ես Սուրբ, եւ մենք այսօր խոնարհվում ենք քո սրբության առաջ. Մենք սիրում ենք քեզ, մենք խոնարհվում ենք քեզ, մենք պաշտում ենք քեզ. Տեր, մենք խնդրում ենք զորացրու քո ժողովուրդ այսօր. Որպես մեր քահանայապետ, մենք խնդրում ենք սրբիր քո ժողովուրդ այսօր նորից, քո Սուրբ Արյունը Տեր սրսկիր ամեն մեկի շնչի, մարմնի եւ հոգու վրա. Սրբիր մեզ այսօր նորից ամեն մեղքերից, անօրինություններից եւ ամեն չարիքից. Սուրբ Սիրտ եւ ուղիղ հոգի նորոգիր մեր մեջ այսօր Տեր, որ մենք ամեն օր, ամեն ժամանակ, ամեն վարկյան քեզ հավատանք Տեր, քեզ սիրենք, գոհությամբ քեզ ծառայենք Տեր, եւ մենք խնդրում ենք, որպեսզի օծես մեզ, որ լցնես մեզ ասովախով, որպեսզի մենք հետևենք մեր անձերի սրբությանը, արդարությանը եւ ողորմածությանը։ Փառքերի Աստված, օծիր մեր հոգու աչքերը եւ ականջները, որ մենք լսենք, տեսնենք քեզանից, հասկանանք եւ հնազանդվենք քեզ։ Առաջնորդիր քո եկեղեցին Տեր, որովհետեւ քո եկեղեցին քո կարիքը ունի։ Ամեն ժամանակ քո Սուրբ հոգով առաջնորդիր մեզ Տեր, Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։ Փառք Տիրոջը, Փառք Հիսուսին, Տերը օրհնի ձեզ, սիրելիներ ջան, նստեք Տիրոջ ներկայության մեջ, Աստված օրհնի բոլորիդ, որ դուք այս ժամանակների մեջ Աստծո խոսքի կարիք ունեք, որովհետև գրված է, որ վերջի ժամանակներում, ավել ճիշտ կգան ժամանակներ, որ մարդիկ ճշմարիտ առողջ վարդապետությունը Աստծո խոսքը կանարգեն եւ կգնան մոլոր ոգիների հետևից, դևերի վարդապետությունների հետևից, իրանց սրտի ցանկության համեմատ։ Եվ հիմա այդ ժամանակները, ժողովուրդ ջան, Աստված օրհնի եւ օծի ամեն մեկիս, որ միշտ լինենք խելացի Աստծո իմաստուն, որ հասկանանք ինչ ենք անում մենք։ Որովհետև այն ժամանակ, որ ապաշխարեցիր, սրտանց Աստծո սիրով հետևում էիր Աստծո խոսքին։ Բայց անցան օրեր, տարիներ, ժամանակներ, տեսար շատ անօրենություններ։ Ամեն։ Տեսար թե չէ։ Երբ որ ես եկա հավատքես, մտածում եմ վերջ, պրծա, ամբողջ աշխարհը հիմա սրբության մեջ կլինի, մենք էլ հետը, ամեն ինչ, ամեն խնդիր, պրոբլեմ վերացավ, բայց գալիս ես հավատքի, տեսնում ես, որ չի վերանում, ու գնալով ավելի գույները թունդանում է։ Ու այստեղ երբեմն գայթակղություն է գալիս, երբ որ խնդիր ես տեսնում քո եղբորից կամ քրոջից։ Դու մտածում ես եկեղեցին սրբության տեղը, ոչ մեկից էլ այլևս ոչ մի խնդիր չես ունենալու։ Խնդիրներ կարող է ունենաս դրսից, անհավատներից։ Բայց տարիները ցույց տվեցին, որ ոչ, խնդիրներ կարող ես ունենալ նաև քո քուր եղբորից։ Եվ դրա համար Հիսուսն ասեց ներեք, 70 անգամ 7, ներեք, մինչև աշխարհի վերջը։ Ամեն։ Եվ Ղուկաս 22-ի 31-32 խոսքում ես բանավոր եմ ուզում կարդամ, ավել ճիշտ բանավոր ասեմ, Հիսուս ես մասում խոսքի ասում է, Սիմոն, Սիմոն, գրված է, չէ՞, Սիմոնը դրել է արդեն, Սիմոն, Սիմոն, Սատանան ուզեց ձեզ մաղել ծորենի պես, չէ՞, բայց ես աղաչեցի կամ աղոթեցի քեզ համար, որ քո հավատքը չպակասի։ Հիմա Սատանայի ամբողջ նպատակն այս աշխարհում ամեն մեկ, ու գիտես առաջի տարին ինչ որ խաղեր տալիս է, որ քեզ կտրի եկեղեցուց։ Երկրորդը միգուցե մի թեթև հանգիստ է թողում, ու քանի խորանում է, ու ինքը ավելի կարող է ավելի մտերիմ հարազատներ հանի քո դեմ, որպեսզի քեզ փչացնի, կտրի եկեղեցուց։ Տարունայաց ու կյանքում ոնց է փորձությունները գալիս։ Բայց Սիմոնին Հիսուսը պարզ ասեց, Սատանան ուզեց ձեզ մաղի ծորենի պես։ Էդ ինչ ա նշանակում։ Ավելի խորը փորձությունների տանի, ավելի մեծ անհուսության մեջ տանի։ Ձեզ փորձի, ձեր հավատքը փորձի։ Բայց ես աղոթեցի, որ քո հավատքը չպակասի։
Հիմա ամեն մեկիս պետքա, որ մեր հավատքը չպակասի, որովհետև քանի ապրում ենք հոգևոր կյանքում, եկեղեցու մեջ, Աստու խոսքի հետ, մենք զգում ենք, որ փորձություններ, հակառակություններ եւ անիրավություններ կան։ Եվ ինչ որտեղ մեր հավատքը պակասում է։ Այդպես է թե ոչ, թե ավելանում է։ Օրինակ այս վիճակը երկրի, Ղարաբաղի հետ կապված հարցերը։ Ես անցած շաբաթ նայում եմ նորությունները, տեսնում եմ, ու ինչքան շատ եմ քննում, զգում եմ անօրենություն, մարդիկ դարերով ապրել են իրանց հողի վրա, հիմա պետք է թողնեն տները, հեռանան երեխաների հետ, դառնան պանդուխտ։ Սա անօրենություն է, թե չէ։ Սա անօրենություն է։ Եվ իրականում Մատթեոս 24-րդ գլուխ 6-13-ում Հիսուսը ասում է պատերազմներ եւ պատերազմների համբավներ կլսեք։ Պետք է լինի այս ամեն ինչը, բայց զգուշ մնացեք, որ չշփոթվեք։ Այս չշփոթվեք բառը ռուսերեն թարգմանության մեջ, եթե նայենք, գրված է չվախենակ։ Հիսուսը պարզ ասեց 2000 տարի առաջ. Լավ, այդտեղ ես բացեմ Մատթեոս 24:6-ը. Պատերազմների եւ պատերազմների համբավներ կլսեք, զգուշ կացեք, որ չշփոթվեք, որովհետեւ ամենը պետք է լինի, բայց դեռ վերջը չէ։ Որովհետեւ ազգ ազգի վրա կկենա եւ թակավորություն թակավորության վրա եւ սովեր կլինեն եւ մահ տարաժամեր։ Տեսեք, սովեր պատերազմներից հետո սովեր կլինեն։ Ապրանքը կարող է շատ թանկանա, կերակուրը, սնունդը։ Մահ տարաժամեր շատ երիտասարդներ կմահանան։ Եվ մահ տարաժամներ եւ տեղ-տեղ երկրաշարժություններ կլինեն։ Բայց այս ամենը ցավերի սկիզբն է։ Մենք մտածում ենք, սա վերջն է ցավերի, բայց Աստված ասում է, սա ցավերի սկիզբն է։ Այն ժամանակ ձեզ նեղության կմատնեն եւ ձեզ կսպանեն։ Իմ անունի համար ամեն ազգերից ատված կլինեք։ Եվ այն ժամանակ շատերը կգայթակղվեն եւ իրար կմատնեն, իրար կատեն։ Սպատերազմներից հետո հաջորդ փուլը գալիս է սով, երկրաշարժ, երիտասարդական մահեր եւ գայթակղություններ, ատելություններ, իրար մատնել, հասկանում ես, ու սա կատարվում է եկեղեցու հետ, եկեղեցու ժողովրդի հետ, աշխարում էսի միշտ եղել ա ու կա։ Եվ շատ սուտ մարգարեներ դուրս կգան YouTube-ով, ստեղ գրված չի YouTube-ը, ես ուղղակի կամ Facebook-ով, կամ Instagram-ով, որ դերասանություններ կանեն մարդկանց մոլորեցնելու համար։ Հիշում եք Հովհաննես Թումանյանի խոսքերը, ասեց, դերասանությունը լավ է բեմի վրա, որ խաղում են, բայց գարշելի է կյանքում, երբ որ մարդիկ ապրում են։ Հովհաննես Թումանյանը այդ տողերը գրելիս, ես կարծում եմ, որ դա ի նկատի չուներ, որ դերասանությունը լավ է եկեղեցու բեմի վրա, այլ թատերական բեմերի վրա։ Ամեն։ Որովհետև եկեղեցու բեմը դերասանության տեղ չի, որ մարդկանց վրա տպավորություն թողելով ցույց տաս քո հոգևոր վիճակը մարդ շահելու համար։ Եվ խոսքը հենց այդ մասին է ասում։ Իրար կմատնեն, իրար կատեն, եւ շատ սուտ մարգարեներ դուրս կգան եւ շատերին կմոլորեսնեն, տպավորություններ թողելով, դերասանություններ անելով, բայց ով որ իսկական Աստու հոգուց է ծնված, նա հասկանում է այդ ամեն ինչը։ Եվ անօրենության շատանալու պատճառով շատերի սերը կսարչի, բայց ով որ մինչև վերջ համբերի, նա կփրկվի։ Այս անօրենության շատանալու պատճառով, երբ որ տեսնում ես անգամ եկեղեցու մեջ մարգարեություններ են անում, կամ չգիտեմ ինչեր են անում մարդկանց գրավելու, շահելու եւ մոլորեցնելու, եւ հետո հասկանում ես, եւ հետո շատ բաներ անօրենության շատանալու պատճառով շատերի սերը պիտի սառի։ Սերը ի նկատի ունի գործերը հավատքի, որովհետեւ սերը հավատքի արձագանքն է։ Ամեն։ Առանց սեր հավատք չկա, մեռած է։
սերը կսարչի, նշանակում է հավատքը կսարչի։ Իսկ Հիսուս ասեց Սիմոն, Սատանան ուզեց ձեզ մաղի, ծորենի պես, ծրվի, մաղի, խառնի իրար, բայց ես աղոթեցի քեզ համար, որ քո հավատքը չպակասի, որովհետև եթե հավատքը հանգարց պակասի, դու լուրջ խնդիր կունենաս։ Իսկ ինչ ա նշանակում հավատքը պակասել։ Եթե նայենք նույն Սիմոնի Պետրոսի կյանքում, Հիսուսի խաչելությունից հետո Սիմոնի հավատքը կորավ։ Ասեց, ես գնում եմ իմ գործերին։ Առաջ ինչ էր անում։ Թողեց նավը, ձկնորսությունը, հետևեց Հիսուսին։ Հիսուսին երբ որ կորցրեց, անհավատ դառավ։ Եվ ասեց, գնում եմ իմ գործերին։ Մինչև որ Հիսուսին հանդիպեց։ Իմիջալոց այդ տեղը, որտեղ նա Հիսուսին հանդիպեց, Գալիլեայի ծովի ափին էր, հենց այդ տեղը, հենց այդ վայրում կառուցված է մի եկեղեցի, մենք մեզ Տերը օրհնեց, որ մենք լինենք այդ վայրում եւ տեսնենք այդ վայրը, ինչքան օրհնյալ է, ինչքան իրական, երբ որ տեսնում ես այն վայրը, որտեղ Հիսուսը գալիս է Սիմոնի մոտ, ու ասում է Սիմոն, սիրում ես ինձ, ասում է սիրում եմ Տեր, երեք անգամ, առածեցրու իմ գառներին, առածեցրու իմ ոչխարներին, եթե սիրում ես ինձ հոգ տար իմ եկեղեցու համար, այդ է սերը, եթե դու ծառայում ես եկեղեցում, ինչ որ բան անում ես եկեղեցում, դու սիրում ես Հիսուսին, նայած Աստված ումը ինչ կոչում և ինչ գործ ա տվել, ամեն, եթե դա անում ես հավատարմությամբ սիրով, դու սիրում ես Հիսուսին, հոգ տար, իմ ոչխարների համար, այդ նույն խոսքը, որ ես կարդացի, Ղուկասի 22-ում, Սիմոն, Սիմոն, ես աղոթեցի, որ քո հավատքը չպակասի, եթե շարունակենք կարդալ, այդտեղ գրված է, որ երբ որ դառնաս դեպի ինձ անհավատությունից, հաստատի եղբայրներիդ, քույրերիդ, հավատքի մեջ, խոսի նրանց հավատքի մասին, որ նրանք վերականգնվեն, հաստատվեն, ոչ թե մի հատ Ղարաբաղի նեղություն տեսնեն, մի հատ սենց անօրենություն տեսնեն ու լրիվ սրտով հոգով կոտրվեն։ Ես որպես հովիվ անցած շաբաթ նայում եմ այդ ամենը, որ կարդում, նայում, կարդում, լսում եմ նորությունները, ես գացի իմ հավատքի վրա ոնց է ազդում, իմ հոգևորի վրա ոնց է ազդում դա, ես մտածեցի, եթե իմ վրա ազդում է, ուրեմն ինչքան ավելի նորահոգիների վրա, նորահավատների կամ տկարների վրա, ամեն, ու հավատքը, որ պակասում է, վախ է գալի, դու զգում ես, որ ինչ-որ վախ է գալի, ինչ-որ անհույս վիճակ ա գալիս, բայց Հիսուսը մեզ ասեց, որ հավատքը պահենք և հավատքը չպակասի։ Վերնագրել եմ խոսքը այսպես, չասեցի սկզբից, լինենք հավատքի և սիրո մեջ, կամ մնանք հավատքի և սիրո մեջ, եթե դու խնամք չանես քո անձի համար, քո հավատքը չի մնալու, վաղ առավոտ արդեն դու անհավատ ես, եթե դու խնամք չանես, որ անձդ պահես Աստծո խոսքի մեջ, արդեն քո մոտ անհավատություն ա լինելու, եկավ անհավատություն, գալու ա վախը, եկավ վախը, կբացվի ամեն ինչ քո կյանքում։ Մարկոս 4-րդ գլուխ 37-40 խոսքերում, ես ընտեղն ա, երբ որ ծովի վրա մեծ փոթորիկ ա լինում, և Հիսուսը նավակի մեջ քնած էր, ետևի մասում, քնած էր, աշակերտները տեսնում են, որ կործանվում են, գալիս են Հիսուսի մոտ, արթնացնում են, ասում են, Տեր, հոգը չի, մենք արդեն կործանվում ենք, ես պարկե քնել ես քո համար, հել, հլը հել տես ինչ ենք անում, կործանվում ենք, Հիսուսը քնից արթնանում է, սաստում է քամուն և ծովին, և մեծ խաղաղություն ա լինում, և թեքվում աշակերտներին ինչ է ասում, ասում այդ տղեք ջան, այդ տնաշեններ, եսքան ձեր հետ խոսում եմ Աստծո խոսք, ինչ եք այդքան վախկոտ, ուր ա ձեր հավատքը, բա դուք ինչ եք լսում այսքան տարի, բա ես ձեզ ինչ եմ խոսում, բա թույլ տվեց ես փոթորիկը, որ ըլնի, որպեսզի ձեր հավատքը փորձվի, խառնվել եք իրար, խառնվել եք, գոռում եք, ճչում եք, կորչում եք,
Տեր, հել, արտնացի, հել, արտնացի, տես ինչ ես անում։ Նույն բանը այսօր մեզ ա վերաբերվում։ Հենց մի հատ խառնաշփոթ, մի հատ փոթորիկ, մի հատ Ղարաբաղի հարց, խառնվում ենք իրար, թուրքերը մեր երկու հատ խփում են, տրակացնում են, խառնվում ա ժողովրդը իրար, հավատքը կորում ա, ինչ հավատք էլ, կորչում ենք։ Անցած շաբաթ լսում եմ մեր ժողովրդի բերանից, վերջ, մի քանի մարդուց ես լսեցի, ու վերջտացույցով էլ են խոսում, վերջ, հեսա գալու են, լրի վերցնեն, գրավեն, հեսա հերթը մեզը հասնելու, գիտես սխալ խոսքեր, վախեր, իսկ եթե մենք նայենք թուրքերի բերանի դավանությունները, իրանք ասում են Հայաստանը մերն ա, Հայաստանի քաղաքները արդեն իրանց ուզած անուններով են դրել իրանց մոտ, Հայաստանի եղանակի տերշությունն են հայտարարում իրենց մոտ, մեկ էլ պատկերացնում ես ինչ հետաքրքիր ա, հակառակորդը թշնամին ուրիշ բան ա հրճակում, հաղթանակ, մեր հայերը, ասում ենք հեսա գալու են, վերջ, ես էլ եմ վերցնելու, են էլ եմ վերցնելու, դա դիվային վախ ա, որը իրանց սրտի մեջ կա և իրանց բերանով սկսում են հրճակել։ Հակառակորդը ինքը մահմեդական ա, մահմեդականությունը դա շատ զարգացած ա կախարդության մեջ, կախարդությունը զարգացած ա դրա մեջ, նրանք գիտեն կախարդության հրճակումներն ու ձևերը, հիշենք Գողիաթին և Դավիթին, չէ, Գողիաթը ինչ ասեց Դավիթին, երբ որ դուրս եկավ պատերազմի ասպարես, այսօր քո պարանոցը կկտրեմ, մարմինդ կկերակրեմ թռչուններին և գազաններին դաշտի, հրճակեց, բայց չկպավ, որովհետև իրա դիմաց կանգնած էր հավատքի մարդ, Դավիթը, ասեց այսօր ես Իսրայելի Տեր Աստու անունով քո պարանոցը կկտրեմ, և ես քո մարմինը կկերակրեմ թռչուններին, դաշտի գազաններին։ Այսինքն ամեն մեկը հրճակեց իր խոսքը, բայց աշխատեց Դավթինը, որովհետև Դավիթը թեև մի քանի անգամ կոլոտ էր, Գողիաթի բոյը մոտավորապես 3 մետր էր, հսկա էր, Դավիթը պատանի էր, բայց իր Տեր Աստծով հաղթեց։ Հիմա իրավիճակը, Դավթի կյանքում իրավիճակ էր, չէ, վախենալու, բայց Դավիթը հրճակեց խոսքը և արեց։ Մենք պետք ա հրճակենք խոսքը և շարժվենք, ու մեր ժողովրդին մենք պետք է սովորեցնենք, որ հարգելիներ ջան, ինչից վախեցաք սրտով և բերանով դավանեցիք, դա կկատարվի, դրա համար մի վախեցեք, ավել լավ Աստծուն վստահեք, Աստված մեզ ասել ա, որ մեր երկիրը ապահովա լինելու, փախուստի երկիրը լինելու, իրա ծառա մարգարեների միջոցով, չէ որ Տերը ասել ա, ձեր երկրում ապահով կբնակվեք, հացի երկիրա լինելու, աշխատանքի երկիր, ես զարմանում եմ, որ արդեն մեր փողոցներում հնդիկներ են աշխատում, սա իմ համար հրաշք ա, աշխատանք կա, արդեն հայերը ենքան ա բավարար է, հնդիկներ ու չգիտեմ օտարազգիներ են լցվես տեղ աշխատում, ով կմտածեր Հայաստանը դառնա խոպանի երկիր, հնդիկները ստեղ խոպան են գալի, կատարվում ա Աստծո խոսքը, դուք զգում եք, որ Հայաստանը փոխվել ա ինչ-որ բան, զարգանում ա, փողոցները, աշխատանք կա, առաջվանը չի, բոլոր աշխատողները, այդ խոպան գնացողները, այս ծանոթներ ունեմ, հետ են վերադարձել, շատ շատերը ուստեղ ասում են, քան գործ ունենք, չգիտենք ոնց հասցնենք, իսկ առաջ նման բաներ չկային, կատարվում ա Աստծո խոսքը, ժողովուրդը, ով որ աշխատասեր ա, չաշխատասերը միշտ աղքատ ա մնալու, գրված ա Աստվածաշնչում։ Հիշեցի մի անեկդոտ, մեր լավ եղբայրներից էին պատմում, չաշխատասերի վերաբերյալ, ասում ա մի գյուղում մի մարդ ծույլ ա լինում, ժողովուրդը գյուղի հավաքում են, որ տանեն թաղեն, որովհետև ասում են մեկ ա հեսա կմեռնես սովածությունից, տանենք քեզ թաղենք, տանում են թաղելու, Կողի գյուղից մի մարդ ա լինում, ասում այն մարդ, այդ մարդը կենթանի ա, ինչ եք թաղում, դագաղի մեջ պարկած, ասում այնքան ծույլ ա, չի ուզում անգամ մի բան անի, որ հացել ուտի,
Asma banare, kiran tarektun, yes mi meshok tsoren ktam. Thog abri. Mi meshok tsoren ktam. Es tsule dagagi michis barsanum asma alurel che tsoren. Tarek, arkhayin tarek is tarek partsanem. Այսինքն հենց ցորենը պիտի տանի ջաղաջ, աղա, ալուր սարքի, ալարումա, ալուր էլ չէ ցորեն։ Հենա ալուր տայր կարող է համաձայնվեմ ապրեմ։ Ծույլ մարդու վերջը է սա, Ժողովուրդ ջան։ Ալարումա ցորենը ալուր սարքի։ Դրա համար Աստվածաշունչը ասում է աշխատասեր եղի։ Երկիրդ բարի կա մտել, երկրումդ գործ կա, բայց որ դու անբաշար աշխատասեր չես։ Կամ հպարտ ես, ամաչում ես, էսի խի պետք անեմ, են գործ ես ինչի պտի անեմ, արա են ինչ որ կա, Աստված կբարձրացնի։ Ամեն, փառք Հիսուսին։ Ուրեմն, Հոբ 3:25, ես համարը բացենք, Հոբ 3:25 խոսք։ Որովհետև այն երկյուղալի բանից, որ վախենում էի, ինձ հանդիպեց, ինչից, որ սարսում էի կամ սարսափում էի, հասավ ինձ։ Ամեն։ Ուրեմն Ժողովուրդ ջան, հետաքրքիր խոսքա, ինչից, որ վախենում էի, եկավ ինձ կպավ, ինձ հանդիպեց, ինչից սարսափում էի, հասավ ինձ։ Ուրեմն տեսեք, ամեն մեկդ գիտեք ձեր սիրտը, ամեն բան սկսվում է սրտում։ Ինչ կա քո սրտում։ Եթե կա հավատք, ուրեմն չկա վախ։ Եթե չկա հավատք, ուրեմն կա վախ։ Ուրեմն վախը դա սատանայական հավատքն է։ Վախը բացում է սատանայի դուռը քո կյանքում։ Հավատքը դա ասունն է, բացում է աստծո դուռը քո կյանքում։ Դրա համար Հիսուս Քրիստոսը մի հետաքրքիր տեղ կա Հովանես հեսա գտնեմ, հա Մարկոս 4:24-25 և Ղուկաս 8:18 Հիսուսը ասում է, տեսեք, ուշադիր եղեք ինչ եք լսում, ուշադիր եղեք ինչ եք լսում, այս խոսքում եթե կարդանք, ասում է, որովհետև ետ ով որ ունի, նրանք կտրվի և կավելանա, ով որ չունի, ունեցածն էլ վեր կառնվի։ Այսինքն, հավատքը գալիս է լսելուց։ Գիտես, վախն էլ է գալի լսելուց։ Ուրեմն երկուսն էլ գալիս է լսելուց։ Դրա համար Հիսուսն ասում է, ուշադիր եղեք, ինչ եք լսում։ Ղարաբաղի նորություններն եք ամբողջ օր լսում։ Ցանում եք ձեր մեջ վախ։ Աշխարհն է խոսում։ Մյուս խոսքում, որ ասեցի Ղուկաս 8:18, ուշադիր եղեք, ինչպես եք լսում։ Ահա, դու կարող ես լսես, ու նորմալ է, որ դու լսես, իմանաս, ինֆորմացված լինես, շատ կարևոր է աղոթելու համար, բայց որ վախն է քեզ շարժում, արդեն վախից դրթված ես լսում, հա, ինչ ասեց, այսով, այս ինչը ո՞նց ասեց, այն ինչը ինչ ասեց, ով գիտես հույսը մարդուցման մի արի, մեր ազգն էլ մի ժամանակ հույսը դրել էր ինչ-որ ազգի վրա։ Եվ Աստվածաշունչը ինչ ասում, անիծյալ լինի այն մարդը, որ հույսը դրել է մարդու վրա։ Եվ օրդնյալ լինի այն մարդը, որ հույսը դրել է աստծո վրա։ Թե մի ազգ, թե մի մարդ, թե մի ընտանիք, նույն բանն է խոսքը։ Դրա համար մեր հույսը պիտի լինի Աստված, որ ես մի օր տեսա Ղարաբաղում ում նկարն եմ վերցրել մեծ քայլում ու ապավինում, ես ճիշտն ասած ապշեցի։ Աստված ասում է, ես իմ փառքը մարդուն չեմ տա։ Եթե մեկը տենց կփառավորվի եւ ինձ փառք չի տա, վայ այդ մեկին։ Գործ կարաքելոցում Հերովդեսներ, չէ՞, ատենաբանում էր, խոսում էր, չգիտեմ ինչ էր անում, ժողովուրդը ասեցին, սա Աստված է խոսում, սա մարդու ձայն չի, եւ ինքը չասեց ոչ, ամեն փառք ասում։ Ասու փառքը վերցրեց իրա վրա, հրեշտակը խփեց, ինքը որդերով լցվեց եւ մահացավ։ Եվ սա հավիտենական կանոն է ամեն ժամանակներում, երբ որ մարդ ասու փառքը կվերցնի իրա վրա, ինքը կմահանա, ինքը որդերով կլցվի, կորթնի։
Դրաման ժողովուրդ ջան, մեր հույսը լինի Աստծո վրա։ Աստուն վստահենք, Աստուն խնդրենք, թե իմի Աստված ումը կօգտագործի, ինչ կանի դա Աստված գիտի։ Եվ որպեսի վախով չլցվես, եւ վախը քո կյանք չբացի չար բաներ, քեզ պետք է հիշել Հիսուս Քրիստոսի խոսքերը. Ուշադիր եղեք, ինչ եք լսում։ Որովհետև թե ինչ ես լսում, դրանից կապված է քո մոտ հավատք կառաջանա, թե վախ կառաջանա։ Եվ ինչպես եք լսում, ով է հասկանում։ Մարդը ինչ-որ մի ստեղծագործություն է, որ ինքը ընդունում է ինչ-որ բան դրսից։ Եվ նայած, թե ինքը ինչ է ընդունում, լսում կամ տեսնում, իր ներսը արտադրում է ինչ-որ բան, կամ վախ, կամ հավատք։ Եթե վախ արտադրում քո ներսը, հլը մի հատ է բերանով էլ ասում ես, կատարվում է Ռոմեացի 10-րդ գլխի 9-10 խոսքը. Եթե սրտովդ հավատաս եւ բերանովդ ասես, կլինի քեզ։ Տվյալ հատվածում գրված է կփրկվես։ Եթե սրտովդ հավատաս, որ Աստված Հիսուս Քրիստոսին հարություն տվեց մեռելներից եւ բերանովդ դավանես Տեր, կփրկվես։ Իսկ եթե սրտովդ հավատաս, որ հեսա թուրքը գալույա, տունը տրակացնելույա, երեխաներից սպանելույա, երկիրդ գրավելույա եւ բերանովդ դավանես, կստանաս դա քո կյանքում։ Ո՞վ է հասկանում։ Դրա համար մենք պետք է վստահենք մեր Տիրոջը։ Մեր Տերը ասել է մեզ, որ ես ձեր հետ եմ։ Մեր Տերը ասել է, ով իմ ժողովուրդ, եթե իմ հոգին քո մեջ է, ով է մկրտված Սուրբ Հոգով։ Ուրեմն քեզ ա վերաբերվում։ Եթե իմ հոգին բնակվում ա քո մեջ, ուրեմն մի վախեցեք։ Ես ձեր հետ եմ։ Մարկոսի 24-ում կարդացի, որ պատերազմներ, պատերազմի ձայներ, անօրենություններ, ատելություններ, կռիվներ ու իրար մատնել լինելույա։ Այս ամեն ինչը պիտի լինի։ Ու քո կյանքում պիտի լինի։ Երբ որ իմ կյանքում սկսես լինել, ես մտածում եմ բոլորի կյանքում կարող է լինես խոսքերը, բայց ոչ իմ հետ, որովհետև ես Աստծո սիրելին եմ։ Կարող է Հովոյի կյանքում, ասենք, Ռիպսիկի կյանքում, Արոյի կյանքում լինի, բայց իմը չի լինի։ Ու գիտես, ես մտածում եմ, որ շատերդ եք սենց մտածում։ Բայց հենց եկավ իմ կյանքում ու կատարվեց իմ հայրական ընտանիքի հետ, ես հասկացա, ասի Տեր, բայց ինչի իմ հետ։ Իմ հայրը մինչև իմ ապաշխարելը շատ հարգված, սիրված ա եղել իմ կողմից եւ ես իրեն կողմից։ Ապաշխարությունից հետո ամեն ինչ խառնվեց։ Բայց ինչի իմ հետ։ Եվ Սուրբ Հոգին ասեց, բա ում հետ։ Ասի Հովոյի հետ։ Բայց խի Հովոյի հետ։ Հենց քո հետ։ Աստծո խոսքը կատարվելու է հենց քեզ հետ։ Աստծո խոսքը հենց քեզ ա խոսում։ Դու մի մտածի քո կյանքում չի լինելու։ Դրա համար հենց եկավ քո կյանքում այս գայթակղություններն ու հակառակությունները, զգուշ եղի, որ չգայթակղվես։ Հենց այդտեղ պետք է քեզ հավատքը։ Որովհետև Հոբն ասում է, ինչից վախենում էի, ինձ եկավ հասավ, ինչից սարսում էի, ինձ հանդիպեց։ Հիմա նայի, եթե քո սրտի մեջ վախ կա, ինչ-որ մի բանի համար, վախ ունի ֆոբիաներ։ Մեկի մոտ վախենում է, որ սոված կմնա, գործ չունենա, սոված կմեռնի, մյուսը վախենում է, որ ուռուցքներով կհիվանդանա, կմահանա, այն մյուսը վախենում է, որ ընտանիքի անդամները բոլորը կմահանան, ինքը մենակ կմնա, մյուսը վախենում է մթությունից, մեկը բարձրությունից, մարդ գիտեմ ինքնաթիռ չի նստում, վախենում է, ու հազար ու մի տեսակի բաներ, այս բոլոր ֆոբիաները սատանայական են, սատանայից են։ Ուրեմն, եթե քո մոտ վախ կա, վախի հարցերը պետք է լուծես։ Դու աստվածային վախով պետք է լցվես։ Աստծո խոսքը պիտի անես։ Պետք է հնազանդվես Աստծո խոսքին, որ սրբությանդ հետևես։ Դա Աստծո վախն է։ Եթե աստվածային վախը դու ընտրես, այդ դիվային վախերը քեզնից կհեռանան։ Աստվածային վախը միակ լուծումն է դիվային վախերի։
Իսկ սերը դրա դեղամիջոցն է։ Հովհանեսը գրում է, չէ՞, կատարյալ սերը հեռացնում է վախը։ Եթե վախենում եք, սիրո մեջ կատարյալ չեք։ Որովհետև վախը տանջանք ունի, տանջում է քեզ գիշեր ցերեկ։ Լուծի վախի արծրը, դա սատանան է, դա դևերն են։ Որոշի սիրել Փառք Հիսուսին։ Որոշում կայացրու սիրել, ու վախերը կհեռանան քեզանից, եւ հոբի պես չեն հասնի քեզ։ Հոբի կյանքում ինչ եղավ։ Երեխաները մահացան, 10 երեխա մահացավ, տները փլվեց, բիզնեսները քանդվեց, առողջությունը կորցրեց։ Փաստորեն հոբը դրանից էր վախենում։ Եվ իր բերանով խոստանում է, ասում է, ինչից վախենում էի, գլխիս եկավ, ինչից սարսափում էի, ինձ հասավ։ Ժորժ ջան, եթե քո մեջ գոյություն ունի նման վախեր, այսօր ժամանակն ապաշխարելու, վախը մերժելու և փոխարենը ընդունելու հավատքը։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Եվ որպեսզի չվախենաս, ուշադիր եղի, ինչ ես լսում։ Երբեմն այդ քո միջի վախը քեզ դրթում է, որ դու լսես վախենալու բաներ։ Առավոտից իրիկուն։ Ասենք թե Պուտինը ինչ ասեց, այնտեղ, չգիտեմ, մեր իշխանավորներն ինչ ասեին, Էրդողանը այնտեղ ինչ ասեց, Ալիևը այնտեղից ոնց ասեց, Հիսուսը հենց էս ասում, ուշադիր եղեք, ինչ եք լսում, սուտ եք լսում դուք, վախ եք լսում, ուշադիր եղեք, որ ինձ լսեք, իմ խոսքը լսեք, կասես, դե Հովի ջան, մի անգամ կարդացել եմ, երկու անգամ բոլա, էլի։ Ոչ, ամեն օր քեզ պետք է հացի պես ուտել Աստվածաշունչը, ամեն օր, փորձե հենց այդ վախերի ժամանակ ստիպի անձդ նստի ու կարդա Աստվածաշունչ, տես ոնց է խաղվում հոգիդ ու միտքդ, 10-15 րոպե, շատ չեմ ասում, կարդա, ու տես ոնց ես խաղվում, ոչ թե ամբողջ օրը լսում ես Էրդողան, Ալիև, Պուտին, Փաշինյան, ու հույս չկա, անհույս վիճակա, և վախեր առաջանում, ով հասկանում ինչ եմ ասում, թող քանդվի ամեն դիվային վախ ձեր կյանքից, ամեն ֆոբիա։ Երկրորդ Տիմոթեոս առաջի գլուխ 7-րդ խոսքում այսպես է գրված. Աստված մեզ չտրվեց, ոնց է գրված տեղ, երկչոտության հոգին կամ վախի հոգին, այլ զորության, սիրո և զգաստության։ Ուրեմն, երբ որ մենք մկրտվել ենք Սուրբ Հոգով, Տերը մեզ տվել է զորության, ասեց, եվ դուք զորություն կառնեք, երբ որ Սուրբ Հոգին ձեր վրա կգա, և իմ վկաները կկոչվեք։ Եթե դու Սուրբ Հոգով մկրտված ես, արդեն զորություն առել ես։ Աստված մեզ տվեց զորության, սիրո և զգաստության հոգին։ Զգաստությունը ո՞րն է, ով կասի, սենց զգաստ մանգալ։ Զգաստությունը ռուսերենով որ նայում ենք, ողջամտություն, ողջամտություն, երբ որ միտքդ շատ նորոգված է ասու խոսքով, դու ողջամիտ ես, դրա համար մեզ շատ կարևոր է, որ մենք մտածենք ասու խոսքով, նայենք ասու խոսքին, ողջամիտ լինենք, Աստված մեզ չի տվել վախի հոգի, որ սկսենք վախենալ, դողցնել ու ստանալ դրա պտուղները։ Մեզ տվելա ողջամտություն, որ մենք հասկանանք ով է մեր Տերը, ինչ ասել, և Տերն էլ ասում է, ճշմարիտ ասում եմ ձեզ, երկինքն ու երկիրը կանցնի, բայց իմ խոսքերը չեն անցնի, եթե չկատարվեն։ Ուրեմն ավելի հեշտ է մի օր բարձրանաս քնից, արթնանաս, մոտենաս պատուհանին, նայես պատուհանից դուրս, նայես ներքև, տեսես երկիրը չկա, նայես վերև, երկինքն էլ չկա, պատկերացնում ես տենց բան, ասես այ մարդ, էս ուր ա մեր հողերը, էս ուր ենք մենք, ոչ երկիրը կա, ոչ երկինքը կա։ Հիսուսն ասում ա, ավելի հեշտ ա դա տենց լինի, քանս թե ես մի բան ասեմ ու դա չլինի, ուզում ա 100-ատ Էրդողան լինի, վերջի խոսք ասումն ա, ամեն, Փառք մեր Հիսուսին։ Մարդիկ, երբ որ չեն ճանաչում Հիսուսին, ասում, իրանք գիտեն, իրենք Աստված են, բայց Աստվածը Տերն է։
Աստված, որ բոլորը իրենք էլ ճանաչեն, ապաշխարեն փրկվեն։ Ամեն։ Առաջի Հովանես 5-րդ գլուխ 19-18 խոսքերը, 19-ից 18, այս խոսքում ասում է, «Եվ գիտենք, որ ամբողջ աշխարհը չարության մեջ է»։ Բոլորս է գիտենք, չէ, ամբողջ աշխարհը չարության մեջ է։ 9 ամիս նստած ինչ ենք սպասում, որ մեկի մեղքը կգա Ղարաբաղը, հաց կուղարկեն, լավ կլինի, կօգնեն։ 9 ամիս սպասում ենք, թե չէ։ Ամեն օր, թե ինչ պիտի լինի։ Խոսքը էդ ասում, բոլորս գիտենք, որ ամբողջ աշխարհը չարության մեջ է։ Ուղղակի իրանց դրել են բարի տեղ, գթառատի տեղ։ Ամեն։ Հաստատվեց այդ խոսքը, թե չէ։ Մարդիկ 9 ամիս սպասում էին։ Բարիություն տեսակ, թե չէ աշխարից։ Ամբողջ աշխարհը տեղյակ էր։ Դե թո մի երկիր, մի բարություն աներ, օգնության հասներ։ Ոչ, նստած սպասում էին, ոնց են սովամահ մահանալու։ Վերջում էլ այս ձևով։ Դրա համար խոսն ասում ամբողջ աշխարհը չարության մեջ է։ Բայց ով որ ասուց է ծնված, պահում է իր անձը մեղքերից, որ չարը նրան չմոտենա։ Մենք ասուց ենք ծնված, ասու հոգուց։ Դրա համար մեր անձերը պահում ենք մեղքերից, որ չարը մեր դռները, մեր դուռը, մեր կյանքը չհասնի։ Ամեն։ Ուրեմն ուշադիր եղի, որ անձդ պահես սրբության, արդարության մեջ։ Տերը քեզ կպահի։ Աստված ասում է, իմ աշկերը նրանց վրա են, ովքեր ինձանից վախենում են և իրենց անձերը պահում չարից, այսինքն մեղքից։ Իմ աչքերը նրանց վրա են, որ պատերազմի օրերին նրանց փրկեմ մահից, սովի օրերին փրկեմ սովից, որ սովի օրերին ձեզ կերակրեմ, պատերազմի օրերին ձեզ չկպնի ոչ մի փամփուր։ Դա Աստծո խոսքն է ասում, նրա համար անձդ պահի, որ չարը քեզ չմոտենա։ Ամեն, մանավանդ վերջի օրերի մեջ ենք մենք, ժողովուրդ ջան։ Ու Տերը ասեց, որ պետք է լինի, նենց որ դու չպտի զարմանաս։ Բա ինչի է Տերը թույլ տալի, բա ինչի է այս պատերազմները, բա այդ երեխեքը մեղք չեն։ Ժողովուրդ Տերը ասեց, չէ որ պտի լինի, ասեց, չէ, լիքը երիտասարդներ, մահ տարաժամեր պիտի լինեն, մահեր պիտի լինեն։ Բա այլ ինչ ենք զարմանում։ Տերը ասեց, ես եթե ասել եմ, դա պտի լինի, ուրեմ լինում է։ Բա մենք հիմա ինչ անենք, մեր անձերը պահենք, որ չարը մեզ չմոտենա, ապրենք հավատքի և սիրո մեջ։ Գրված է, չէ, որ վերջի օրերում ձեզ կմատնեն, ձեզ կսպանեն, ձեզ, չգիտեմ, կատեն, այս ամեն ինչը պիտի լինի ձեր հետ։ Էլ մի զարմացի, բայց մեղավոր չէի, ես ինչ չէ արե, ես արդար էի, բան, իմ հետ, իմ հանդեպ սենց արեցին, նենց արեցին, սկսում ես վիրավորվել, նեղանալ ու հավատքդ պակասումը։ Բա չէ, որ Տերը ասել այդ ամեն ինչը պիտի լինի, բայց ով որ մինչև վերջ համբերի հավատքի մեջ, սիրո մեջ, նա կփրկվի։ Հիմա Սատանան ինչ օին ուզում է գլխիդ բերի, դու պետք է հասկանաս, քո բաժիննա սիրո մեջ համբերել, խաղի կանոններնա սիրո մեջ քայլել։ Դու հայտնվել ես մի աշխարհում, մի խաղի մեջ, որի կանոնը սերնա, որը տանում է փրկության։ Դե տղա ես պահի սերը, ուզում ես փրկվես, դե պահի, կասես, բայց ես կին եմ կամ աղջիկ եմ, ուրեմ դու էլ պահի, քեզ էլ ա վերաբերվում։ Ամեն, դու գիտես ճշմարտությունը, կասես, չեմ կարողանում, երբեմն նենց բաներ ալնում, չես կարողանում, չես համբերում, չես դիմանում, կա նման բան, թե չէ։ Այդ ժամանակ քեզ պետք է աղոթք անել, Տեր ողորմա ինձ, որովհետև ժամանակ կա, չես դիմանում, ասում ես, գոռում ես, մեկ էլ զգում ես, որ մեղք գործեցիր, ասա, Տեր ողորմա ինձ, ների ինձ, զորացրու ինձ, ես չեմ ուզում ես մարդը լնեմ, ես ուզում եմ քեզ հետևեմ, բայց էլ չեմ դիմանում, ողորմա ինձ, անօրինության պատճառով չեմ դիմանում, մարդը անում է, ու նայմա,
դեմքիդ ու մունաթա գալու ես, վերջի ժամանակները շատ եմ զգում սենց բաներ։ Ասում է, անեմ ես, խփեմ քեզ։ Այդ նաշեն, դու ես արե, գոնե լրի, գոնե ամաչի։ Համ դու անում ես, համ ինձ մեղադրում ես։ Սա անօրենություն է, թե չէ։ Սա կարող է քեզ հուներից հանի։ Կարող է։ Դրա համար մեր տիրոջ արյունը բարեխոսում է քեզ համար։ Խոստովանի մեղքդ, զղճա և խնդրի, որ Տերը զորացնի, որ դիմանաս, որ էլ չանես այդ մեղքերը։ Փառք մեր Հիսուսին։ Փառք Աստծո։ Առաջ Հովանես 1:7-ում ասում է, եթե լույսի մեջ ենք, եթե իրական Աստծո ժողովուրդ ենք, հաղորդություն ունենք իրար հետ։ Այսինքն իրար հետ շփում կա։ Գիտես, այնքան հեշտ է, գիտեմ, սենց վիճակներ էլ, սենց մտքեր էլ, ա, ինչի շփվեմ, ինչի ընկնեմ մեղքի մեջ։ Ես իմ համար, իմ տանը, իմ ընտանիքով, մենակ, իմ կյանքը վարեմ։ Ինձի պետք է օֆիկը, չգիտեմ, սիրուշը, թութուշը, վարդուշը, հրանուշը, ինձի պետք են իրանք։ Հետները շփվեմ, ընկերություն անեմ, հլը մի հատ էլ ընկնեմ կրակը ձեռները։ Էսի խափի, էնի գլուխ գովա, էն մեկն էլ մեծամտություն անի, ես էլ ընկնեմ մեղքի մեջ։ Ես իմ տունը իմ երեխեն։ Կա սենց մտքեր։ Մեր քույրերից մեկին հիշում եմ, ասի, քուր ջան, դուքի չես շփվում մարդկանց հետ, դուքի ընկերություն չես անում։ Ասաց, Հովի ջան, գիտեմ, ում հետ էլ ընկերություն անեմ, խնդիր ունեն, իզուր չընկնեմ մեղքի մեջ, չեմ էլ ուզում ոչ մեկի հետ շփվեմ։ Ինչ որտեղ ճիշտ է ասում, խելացի է, բայց Աստվածաշունչ ասում է, եթե լույսի մեջ ման գանք, հաղորդություն ունենք իրար հետ։ Եվ նրա որդի Հիսուս Քրիստոսի արյունը սրբում է մեզ, այդ հաղորդության պատճառով ամեն մեղքերից։ Ժողովուրդ ջան, եկեղեցին պետք է միաբան լինի, հասկանալով, որ ամեն մարդ կատարյալ չի, բայց պետք է սիրով շփվենք։ Զգուշություն արա, ամեն դեպքում զգուշությունը պետք է։ Պահի քո այդ, ոնց են ասում, դիստանցիան։ Բայց շփումը պետք է, սառնությունն էլ դա ասուտ չի։ Ամեն։ Տերը օրհնի ձեզ։ Մյուս խոսքը Մարկոսի 3-րդ գլուխ 24-26 խոսքն է, հենց միաբանության մասին է։ Ասում է, եթե թագավորությունը թագավորության մեջ բաժանվի, կամ տունը տան մեջ, նա կանգուն չի մնա, նա կքանդվի, հենց այս խոսքի վրա է։ Եթե բաժան-բաժան լնենք ու իրար հետ չհանդիպենք, չհավաքվենք, չաղոթենք, ծրագրեր չկազմենք տիրոջը ծառայելու համար, ասում է, կքանդվի այդ թագավորությունը, այդ տունը, այդ եկեղեցին։ Հասկանում եք։ Ու նույն խոսքի մեջ ասում է, որ Սատանան, Հիսուսին, որ ասում են Սատանայով անում հրաշքները, Հիսուս ասեց, Սատանան, եթե իր մեջ բաժանվի, իր թագավորությունը կքանդվի։ Այսինքն Սատանան գիշ չի, որ ինքը իր մեջ բաժանվի։ Ինքը հասկանում է, որ բաժանությունը քանդվելու է։ Այսօր մեր երկրի վիճակը ինչ է։ Նայում ենք հեռուստացույցով ինչ է կատարվում։ Բաժան-բաժան են եղել։ Եվ դա աղոթելու առիթ է տալի, որ բոլորս աղոթենք, այս մեր երկիրը միաբանվի։ Որովհետև նշանը վատ նշան է, Հիսուսն ասեց, եթե թագավորությունը իր մեջ բաժանվի, կքանդվի, դրա համար ենք այս վիճակի մեջ։ Եթե տունը իր մեջ բաժանվի, տունը կքանդվի, ինչքան քանդված տներ ենք տեսնում։ Նույնը եկեղեցին, եթե իր մեջ բաժան-բաժան լինի, կքանդվի, չի մնա, դրա համար միաբանություն է պետք, մեկտեղ հավաքվել է պետք, միաբանվել է պետք, եթե լույսի մեջ մանգաս, ուրեմն պիտի հաղորդակցվես բոլորի հետ։ Քո սիրտը պիտի ձգի, հանդիպեմ ես ինչին, հանդիպեմ են ինչին, մյատ հանդիպենք, տեսնենք, մենք իրար պիտի կարոտենք, ամեն, եթե չկա կարոտ, ուրեմն մի բան են չի, կարոտը կապված է սիրո հետ, ով է հասկանում, դե ուրեմն խնդրեք տիրոջը, որ կարոտեք, որ չսառեք, չհանգեք, որովհետև իրար անդամ ենք, մի եկեղեցու անդամ ենք, մեր Քրիստոսին միացած։ Ամեն։
Փառք մեր Հիսուսին Տերը մեզ օգնական։ Եբրայցի 10-րդ գլուխ 22 խոսքը, վերջի խոսքն եմ կարդում, փառաբանության խումբը կարող է գալ առաջ։ Ես մտածում եմ, ինչ-որ բան դուք ստանում եք։ Զուր չեմ խոսում, չէ՞։ Թող այս խոսքերը մտնի ձեր հոգին և ձեր շունչը, որ պտուղ տա, որ հասկանաք, որ զորանաք, որ այս վերջի օրերի մեջ իմանաք ոնց անենք, որտեղ խուճապի մատնվենք, ամեն մեկս մեր տան մեջ տապենք, ինտերնետը մեր ձեռքում կամ մեր առաջ, այլ հասկանանք մեր անելիքը։ Եբրայցի 10:22 խոսք։ Ապա թող մոտենանք նրան ճշմարիտ սրտով, հավատքի լրությամբ, մեր սրտերը մաքրված չար խճմտանքից, և մեր մարմինը լվացված սուրբ ջրով, ասու խոսքով։ Պինդ բռնեք հույսի դավանությունը անսայթակ, որ հավատարիմ է խոստացողը։ Ամեն, այն ինչ որ Տերը խոստացել է, կատարվելու է, ժողովուրդ ջան։ Դրա համար պինդ բռնենք հույսի դավանությունը, անսայթակ։ Մեր Տերը ամենակարողն է, ամենազորն է։ Նրա ձեռքից ոչ ոք չի կարա ինչ որ բան խլի կամ վերցնի։ Ոչ ոք չի կարա նրա կամքը ծռի։ Ինչ որ Աստված փակեց, ոչ ոք չի կարա բացի։ Ինչ որ բացեց, ոչ մեկ չի կարա փակի։ Մենք գործ ունենք հենց այդ Աստծո հետ։ Եվ զգուշանանք իրար համար դեպի սեր և բարի գործեր գրգռելով։ Եվ չթողնենք մենք իրար հետ, մեր իրար հետ ժողովելը, ինչպես ոմանց սովորություն է։ Բայց իրար հորդորենք և այնքան ավելի, որքան տեսնում ենք, որ օրը մոտեցած է։ Որովհետև եթե մենք, լավ, սա էլ բան չանեմ, հոժար սրտով մեղ գործենք, սրա մասին է խոսքը։ Ամեն, փառք մեր Հիսուսին։ Ուրեմն խոսքը ասում է, օրերը արդեն կարճ են, ժամանակը հասել է, մոտեցել է, հետևենք մեր սրտերին, որ մաքուր լինի, սիրով լինի, և մեկ տեղ հավաքվելը չթողենք։ Ես տեսիլքներ ունեմ, որտեղ որ շատ դժվար ժամանակներ էր, հարցակումներ էր, պատերազմներ էր, ես չգիտեմ, տարբեր բաներ էր, անգամ չեմ ուզում շատ պատմեմ, բայց մի բան եմ հիշում, որ ժողովրդին մենք հրում էինք և խնդրում էինք ու ասում ենք մտեք եկեղեցու շենքը, շուտ արեք, մտեք։ Եվ երբ որ շենքի դռան առաջ ես կանգնած եմ և Մեծամորում, և Հոկտեմբերանում, տեսնում եմ մի վիթխարի օձ, մի հսկայական մեծության, կրակից, որը գետնի վրայով չէր գնում, գետնից բարձր, սողալով, կուլտալով, սպանելով ու լսում էի ձայներ, ճիչեր, լացեր, ու կանգնած նայում էի հեռվից, այդ օձը ոնց է անցնում, բայց ժողովուրդը արդեն եկեղեցու շենքի մեջ են։ Չգիտեմ ինչ օրեր է սպասվում, ինչ սցենարներ են զարգանալու, ժողովուրդ ջան, բայց վերջի օրերի մեջ Աստված ցույց տվեց, որ նման սցենարներ են զարգանալու, որ հավատքով զորանաք, չմեղադրեք սրան ու նրան, հավատքը պահես, խշմտանքդ պահես, որ փրկվես, ամեն գրվածքները կատարվելու է։ Բայց եթե ուշադիր լինես, ինչ ես լսում, եթե ասու խոսք ես լսում կամ կարդում, հավատքով կլցվես, հավատքը քեզ կպահի, հավատքն է, որ հաղթում է աշխարին, ամեն։ Բայց եթե ուրիշ բաներ ես լսում, ուշք ու միտքդ հեռուստացույցը կամ ինտերնետը, աշխարհիկ բաները, վախով կլցվես։ Եվ այդ վախի հեղինակը Սատանան կարա հայտնվի քո կյանքում։ Դրա համար մերժի վախը, ընտրի հավատքը։ Կասես, Հովհ ջան, ոնց մերժեմ, մի հետաքրքիր կարևոր բան էլ ձեզ ասեմ, հիշեք։ Ուրեմն ոնց մերժենք վախը։ Վախը միշտ գլխիդ մեջ պտտվում է։ Տեսել ես երազներ, տեսել ես տեսիլքներ, կանխազգում ես ինչ-որ բաներ, ոնց անենք, որ դա չկատարվի։ Սարսափ երազներ ես տեսել,
Ասենք մենքը տեսել է իր երեխայի մահը, մյուսը տեսել է ամուսնու մահը, մյուսը տեսել է իր ծնողի մոր մահը, չգիտեմ, տեսնում է ընտանիքի մահը, կամ չգիտեմ, տարբեր-տարբեր բաներ, սարսափելի բաներ, վեր ես թռնում ու սարսափում, ասում ես ես ինչ երազեր։ Ու երբեմն առ երբեմն կրկնվում է նույն բաները ու քո միտքը սկսում է աշխատել դրա վրա։ Ու քո մեջ զարգանում է վախը։ Ո՞վ է հասկանում։ Ո՞նց անենք, որ վախը չզարգանա։ Ուրեմն որոշմենք չմտածենք դրա մասին։ Աղոթում ենք Հիսուսի անունով, քանդում ենք մեր ստրված իշխանությունով։ Տիրոջ այրունը կանչում ենք տվյալ անձնավորության վրա, պաշտպանությունը։ Տիրոջից ողորմություն ենք խնդրում մեր ընտանիքի կամ տվյալ անձնավորության համար։ Եվ հավատում ենք, որ քանդված ամեն խավար բան։ Ու Սատանան ինքը կփորձի այդ մտքերը բերի, որ դու միշտ մտածես։ Գիտես ինչ է ուզում, որ դու մտածես, որ աճեցնի վախը։ Եթե չես ուզում վախը քո մեջ աճի, մի մտածի այդ մասին, այլևս մի մտածի։ Կտրի այդ միտքը, հեռացրու քեզանից, մերժի վախի ոգին, հակառակ այդ մտքին հրճակի Աստծո խոսքը քո կյանքում։ Ես չեմ մեռնի, իմ երեխեն չի մեռնի, իմ ամուսինը չի մեռնի, իմ կինը չի մեռնի, ես պիտի ապրեմ, Տիրոջ գործերը պատմեմ։ Սատանա, դու պարտված ես, ես մերժում եմ սուտը։ Ու այլևս մի մտածի այդ մասին, որ քո մեջ վախը չզարգանա։ Եթե զարգացրեցիր, վախը կսկսի գործել։ Դրա փոխարեն սկսի մտածել Աստծո խոսքի վրա, որպեսզի զարգացնես հավատքը քո մեջ։ Հավատքը գալիս է լսելուց, լսելը Աստծո խոսքից։ Եվ հենց կսկսես Աստծո խոսքը հրճակել, Աստծո խոսքին հավատալ եւ խոսել, Աստծո խոսքը կզարգանա քո կյանքում։ Եվ հավատքը կարտադրի, եւ հավատքը կսկսի գործել։ Հասկացար պրինցիպը ո՞նց է։ Մարդկա ասմա, դե տեսել եմ, պիտի կատարվի։ Չի կատարվի։ Դու իրավունք ունես, ինչ որ կապես երկրի վրա կապված կլինի, ինչ որ արձակես արձակված կլինի։ Հիմա տեսել ես, դու ունես իշխանություն թույլ տալու դա կատարվի, ունես իշխանություն թույլ չտալու, որ կատարվի։ Ուրեմն թույլ մի տուր, դու պետք է իմանաս, ինչի դու իշխանություն ունես, ինչ չունես։ Թույլ մի տուր, վատ բաները թող չկատարվեն Հիսուսի անունով։ Եկեք ոտքի կանգնենք։ Փառք Տիրոջը, Տերը զորացնի ամեն մեկիդ, օրհնված եք, թող Տերը զորացնի, զորացնի ու պահի ձեզ Հիսուսի անունով ամեն մեկիս։ Մենք հաղթելու ենք, մենք երկինք ենք մտնելու, մենք երկնքում հանդիպելու ենք, միգուցե իրար հետ այնտեղ լավ տեսակի սուրճ ենք խմելու, կենաց ծառի մոտ ենք հանդիպելու, մեր Աստված մեր հետ է, ամեն, ինչ որ երկրի վրա կա, դա երկնքի շողքն է։ Ժողովուրդ ջան, եթե ես ասում եմ սուրճ, եթե ստեղ մենք սուրճ ունենք, նշանակում է դրա օրգինալը երկնքում է, ամեն, դրա համար մի զարմացեք։ Փառք Տիրոջը, եկեք աղոթենք, ու աղոթքի մեջ լինենք, ու այս երկը վերցնենք, երկրպագենք Տիրոջը։ Տիրոջ հետ եղի, ուղղակի Տիրոջ հետ եղի, Տիրոջ հոգին այստեղ է հիմա։ Փառքերի Աստված, գոհանում ենք քեզանից այսօրվա օրվա համար, գոհանում ենք Տեր, որ մեզ սովորեցնում ես քո հոգով։ Հիսուս, խնդրում եմ, օծիր ամեն մեկիս Տեր, օծիր հավատքի մեջ ավելացրու Տեր, թող ամեն վախեր հեռանան, ամեն ֆոբիաներ թող հենց հիմա քանդվեն քո ժողովրդի կյանքից Հիսուսի զորավոր անունով։ Թող քո ժողովուրդը զորանա հավատքով եւ գործի քո գործերը Տեր։ Թող քո ժողովուրդը լինի օրհնված ամեն բարի գործի համար, թող նա բարձրանա։ Քո ժողովրդի սերմած ամեն սերմունքը թող լինի օրհնված հարյուրապատիկ անգամ Տեր։ Թող օրհնված լինի քո ժողովրդի հացն ու ջուրը Տեր։ Հիսուսի զորավոր անունով փառավորում ենք քեզ Հայր, սիրում ենք քեզ, խնդրում եմ, օծիր ամեն մեկին հիմա Տեր, թարմ յուղով, ողջամտություն Տեր, ամեն մեկի մոտ թող լինի ողջամտություն, որ հասկանան քո խոսքերը, նորոգվեն մտքով եւ գործեն Տեր, քո անունի ու քո փառքի համար, նորոգիր մեզ ամեն մեկիս, նորովի Տեր, որովհետեւ մենք
ամեն ժամանակ կարիք ունենք նորոգվելու։ Ինչպես Պողոսն ասում, «Յետևի բաները մոռանալով առաջ եմ գնում»։ Եվ նույնը մենք, Տեր, «Յետևի բաները մոռանալով քայլենք առաջ հաղթանակներով»։ Հալելույա, ամեն։ Եկեք այս երգը վերցնենք։ Փառք, փառք ես, Տեր, օրհնում ենք քեզ։ Ժողովուրդ ջան, այս երգը վերցնենք, երկրպագենք տիրոջը և հետո կավարտենք։ Պատիվ քեզ, Տեր, դու ես մեր Աստվածը, մենք սիրում ենք քեզ, Փառքերի Աստված, շնորհակալ ենք քեզանից, Տեր, հալելույա, ամեն։ Ես ուզում եի Փառք, Փառք ես, Տեր, Փառք ես, Հիսուս։ Հիմա մարդ կա այստեղ, որ առաջ է անգամ, որ Հիսուս Քրիստոսին Տեր ու Փրկիչ չի ընդունել։ Ես ուզում եի տեսնեմ ձեր ձեռքերը, կարող եք մնաք ձեր տեղում, այսօր այսպես ենք աղոթելու։ Փառքերի Աստված, եկեք իրար հետ միասին կրկնենք, և նաև ես կուզեի, որ ինտերնետում մեզ դիտողները նույնպես կրկնեն, ամեն, որովհետև ես հավատում եմ, հենց դու սկսեցիր կրկնել և Հիսուսին հրավիրել քո սրտի մեջ, այդ րոպեից Տերը գալու է քո սրտի մեջ, և քեզ հետ աշխատանքա տանելու, ամեն։ Փառքերի Հայր, ես շնորհակալ եմ քեզանից, քո որդու Հիսուս Քրիստոսի համար, ես հավատում եմ, որ Հիսուս Քրիստոսը հարություն է առել մեռելներից,
Եվ գիտեմ, որ ինքս էլ մեղավոր մարդ եմ, եւ Տեր Հիսուսի կարիք ունեմ, եւ հիմա Տեր Հիսուս, խնդրում եմ քեզ, ողորմա ինձ, արի իմ սրտի մեջ, դարձի իմ կյանքի Տեր ու Փրկիչը, ես իմ կյանքս քեզ եմ նվիրում, առաջնորդիր ինձ, դեպի կենթանի ջրի աղբյուրները, ամեն, Հարտիրոջը, սիրելներս, այս րոպեներից սկսած, ես հավատում եմ, որ Սուրբ Հոգին ձեր հետ աշխատելու է, և ձեզ տանելու է դեպի ճշմարտությունը և փրկությունը. Աստված օրհնի ձեզ, խորհուրդ կտամ կարդակ Աստվածաշունչ, և գտնեք ճշմարիտ Աստծո եկեղեցի և այցելեք այնտեղ. Օրհնում ենք ձեզ Հիսուսի անունով. Ամեն. Հարտիրոջը,